Schnauke hat schon im Heutigen, als mein Geld bezahlt hat, wurde ich in die Ocknetz, im Jahr, wo ich der Paschpagel. 70-ամյա Հայկուշ Թութունջյանի պայքարը, որը տևեց 1.5 տարի, ավարտվեց ուրախության արդյունքներով։ Գզբունքային դիրքորոշում և գործելակերպ դրսևորելու համար տարեց կինը դեկտեմբերի 9-ին հակակոռուպցիոն օրվան նվիրված ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ արժանացավ տարվա քաղաքացի մրցանակին։ Մրցանակը շնորեց ԵԱԿ Երևանյան գրասենյակի ղեկավար Անդրեյ Սորոկինը։ 5 տարի է, ինչ այս հակակոռուպցիոն մրցանակաբաշխությունը կազմակերպվում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա ՀԿ-ի և ՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի կողմից։ ԵՄ ֆինանսավորմամբ և ԵԱՀԿ համաֆինանսավորմամբ իրականացվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում, որն իրականացվում է ՀԵԵ-ի կողմից գործընկեր ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ։ Այս տարի հակակոռուպցիոն օրվա կարգախոսը սահմանեցին երիտասարդ առաջնորդների հակակոռուպցիոն դպրոցի սաները՝ յուրօրինակ ֆլեշմոբի միջոցով։ Հակակոռուպցիոն կոալիցիան անցած տարի այս տարի նույնպես նշում էր օրը շատ կարևոր նշանակաբանի ներքո, այն կոչվում է «Օտրեք կոռուպցիոն շղթան», այս տարի նույնպես դա կարևոր է, և այս տարի տեղի ունեցած 16-րդ հակակոռուպցիոն համաժողովը միջազգային Մալազիայում սրան ավելացրեց ևս մի կարևոր նշանակաբան առաջնորդվելու համար ամբողջ շարժում աշխարհում, այն է պետք է վերջ դնել անվաճելությանը։ Գիտեք, դա շատ կարևոր խնդիր է մեր համար, և… Բան ասեմ, կոռուպցիան ծնում է պետական ապարատի, կոռոզիա։ Կոռուպցիայի դեմ պայքարը դա քաղաքացիական հասարակության անհանգստ զորակայությունն է, կոռուպցիայի դեմ։ Մանկավարժի կողմից կաշառ ստանալ է, փոխվածքն է ուսանողի ճակը դա հատրամանը։ Կոռուպցիոն հանցագործությունների նկատմամբ պատրիա ուսուցակերպությունը բարձրացնում է հասարակության հսկողությունը պետության և օրենքի գերակայության նկատմամբ։ Այս ֆլեշմոբից հետո սկսվեց մրցանակաբաշխությունը, տարվա բիզնես կազմակերպություն հակակոռուպցիոն մրցանակը Հայաստանում Միացյալ Թագավորության դեսպան Ջուդիթ Վանորթի կողմից տրվեց Գրինբին սրճարանների ցանցին բիզնես ոլորտում կոռուպցիոն խնդիրները բարձրաձայնելու համար։ Տարվա լրագրող կոչման արժանացավ առավոտ օրաթերթի լրագրող Նելի Բաբայանը, որին մրցանակը շնորհվեց Հայաստանում Չեխիայի Հանրապետության փոխդեսպան Անիս Սագինջանովայի կողմից։ Գրինբինի համահիմնադիրն David Beckett-ը վստահեցրեց, շարունակելու է բարձրաձայնել կոռուպցիոն խնդիրների մասին։ Իրականությունն այն է, որ ես արեցի այն, ինչ շատ հայ գործարարները չէին կարող անել, և ես կշարունակեմ դա անել, որովհետև ես ուզում եմ, որ Հայաստանը խոստումնալից վայր լինի ներդրումների և բիզնեսի համար։ Տարվա ԶԼՄ-ն CivilNet-ն է քո գրպանից հաղորդաշարի շրջանակներում պետական գնումների ոլորտում կոռուպցիոն խնդիրները վերհանելու համար։ Մրցանակը շնորհվեց Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ներկայացուցիչ Խոսե Մարիա Մեդինա Նավորոյի կողմից։ Մենք իսկապես այս հաղորդման անունը դնելով քո գրպանից ուզեցել ենք ցույց տալ, որ հանրային միջոցները մեր բոլորի սեփականությունն է և մեր բոլորի գրպանն է։ Հանձնապես պետք է դիտենք դա որպես սեփական գրպան և որպես քաղաքացի կարողանանք բոլորս տեր լինել այդ գրպանին։ Տարվա երիտասարդ մրցանակը տվեց արդարադատության նախարարությունը հակակոռուպցիոն տեսահոլովակի լավագույն սցենար մշակելու համար։ Մրցանակակիրը երիտասարդ առաջնորդների հակակոռուպցիոն դպրոցի ունկնդիր Անի Սամսոնյանն էր, որին մրցանակը տրվեց ՀՀ արդարադատության փոխնախարար Սուրեն Քրմոյանի կողմից։ Ուզում եմ այստեղ հրավիրել մեր հաղթող ճանաչված Անի Սամսոնյանին, որի հեղինակած սցենարը մեր կողմից հավանության է առնացել։ Եթե յուրաքանչյուրս օրվա ընթացքում գոնե 2 րոպե մտածենք այն բանի մասին, թե ինչ երկիր ենք մենք ժառանգություն թողնելու մեր սերունդներին, ես համոզված եմ, որ երկիրը կունենա լուսավոր ապագա։ Շնորհակալություն։ Տարվա քաղաքացիական հասարակության կազմակերպություն հակակոռուպցիոն մրցանակակիրները հայ մայրերն էին, ովքեր պայքարեցին ժամանակով անաշխատունակ ճանաչված անձնց իրավունքների պաշտպանության համար։ Մրցանակը շնորհեցին Հայաստանի Հանրապետություն Գերմանիայի դեսպանատան առաջին քարտուղար Ռայներ Վիլկենը և արդարադատության նախկին նախարար Հովհանես Մանուկյանը։ Կոռուպցիայի հիմնախնդիրների, դրադեմ պայքարի ձևերի, եղանակների մասին շատ է խոսվել։ Բազմիցս
խոսել ենք այդ մասին եւ լսել ենք այդ մասին, որ այս պայքարը հնարավոր է միայն հստակ ձևավորված քաղաքական կամքի պայմաններում։ Եվ ես հատուկ ուզում եմ հենց այս նոմինացիայի քաղաքացիական հասարակության կառույցների շնորհվող այս մրցանակի կոնտեքստում ասել, որ այս կամքը չի վերաբերվում բացառապես պետությանը։ Բոլոր այն կառույցները եւ ինստիտուտները, ովքեր պետք է ներգրավված լինեն կոռուպցիայի դեմ պայքարում, դա թե պետությունն է, թե լրատվամիջոցներն են, թե քաղաքացիական հասարակության կառույցներն են, թե նույնիսկ անհատ քաղաքացիները, սրանք պետք է բոլորը կամքի հստակ արտահայտություն ունենան, որպեսզի այդ բոլոր քայլերը եւ նպատակները կարողանան արդյունավետ կենսագործվել։ Ցանկացած ոլորտում հաջողության հասնելու համար պետական կառավարման ցանկացած ոլորտում, այդ թվում նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի, շատ կարեւոր է ցանկացած քաղաքացու ակտիվ մասնակցությունը, որտեղ քաղաքացիներն են, որ պիտի լինեն պահանջատեր, եւ եթե լինում են պահանջատեր, ապա հնարավոր է հասնել մեծ փոփոխությունների։